جیان آر. یه سطح تاو تا مارکوتی دیشته سه. سه واقی. یه کارو که می‌بنا سه، انتانا پس کانانس برای زیر چند بار ساختم. یه تیچور می‌هارس که این کارو که این اولی سیب اثارتری نوشید. وسته برنوشام کانانس مازر کاشید چاپلاخید. کاف خوش کنند دستیت نرسید دوستانه این دهاس کار تو کتونه از مور دارم میکسام میگیرم دارم اسک این چی کاسه این چی مزدور باشه آیا شاد کوپیت وار بیتی کانات سید دوشیت برنید بانیت کی نشین که ایران چه تو تو چی دو با پسی اول چپالا خیر کتک خاطر کتک پالو چان هوک باشو از تاسیر کوتاری آسی این از ور Ես ասվեմ, դա տղամարդություն չի, երկան տամ։ Բաղուց է, հա, այս գարշահոտությունը եվ։ Սա որ ասեմ երևակայի հին տարու ծավել է, շատ երկար տարակ է ժամանակա, որ այս զրության պասեն կոշին բան չեն արել։ Եդի արդեն սաղ աշխարը գիտի, պատկերացու թուրկյան գիտի, համոչի մեր համար, մեր հայության համար։ Թուրկյան դոսերից գիտի։ Ես շատ գիտի։ Ընդհանրապես… Ուրաստվան միջոցների։ Բայց համենա… Հիմիկ բատրությամ երեկ հատ սարտի տենդ են արել, շեն չարություն կա մնացած մնացած, նուզել է այդ հնարավությունը չկա, որ խոսկունեք է թարդեր լուծել։ Մոտենա, շնորակալ եմ, ասեք։ Ես մի բան ասում էլի, եթե շուտ կարող էին անել, խոսակցումները Հասենք չոր դիներ, սա խացեր իրանք ուտեն։ Հաստորեն ստացվեց սկսեցին կարուց են, հա? Հատ չենք համատում, չգիտենք, ոս գլի վերջը։ Եթե կարուց ենք, կարուց են եմ։ Ենք կան բաներ եղեմ, միքի չվումորով էլի ա Ես ամոտով բանով էլի ոչ եմ, առավոտ ուզմեն մատ լավ շնչես մեկը տեն ես մգնաց, ոչ եմ, դես դիմացել եք, սիրտս է չի դիմացել, արդեն երեկացտ եմ է տեղավոտ տեղ եմ, նրակ ուտ բարեմ աստեղ, ես եմ, վայվ ատարաս տաղայեմ Մեկ փողոցի համար ենք ազել, որ բավջի ստեղ 20 տարին մեկա բանամին։ Մեկ ես հոտի համար, ոչ ենք ասել։ Ամեն ընդրության ժամանակ բարձացնում ենք հարցը։ Այո, կլնի, բանց, ինձ հավեսով էլի։ Հավեսով Հենց, ոտ ենք այն եմ, կաստ է բա ինչ կարտ է, այդ բանին մենք արդեն սովորել եմ, այդ անեկդոտների, հետենց է, որ մեկ-նեկ զանգմ են, առասպես ուզում եք հեզ զանգը, նա աղտել, նույն բար է, այդ այդ է, մեր հայկական Եվ ինչ տեսակ, դուք սպասում էիք, որ ես որ եստեղ շինարարություն կլինի։ Դեր պատկերացրի, որ կատենց միքին, են էլ երիտասար, որ էտ կան ծեր ծեզն ու չարտն ուտի, հեկավարների կողմից, բազերը կաշեն, նոր անցնեն ես կո
Ոնց կարելի եմ արդես հոտին ապրել։ Ես որոշ շենքի բնակիչ եմ, 6 տարի ես խեղտվում եմ ես հոտից, շնչել չեմ կարող։ 81 տարեկան կին եմ, երկրորդ կարգի հաշման դա։ Սրտային ասթմա ունես, թոքերի ասթմա, շնչել չեմ կարող։ Ես հոստացել եմ բանի թեմին, Շամշյանի թեմին, որ խնդրեմ եմ, աղաչում եմ բրգի, բայց բրգություն չի հասնի։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Հուսանք, որ տեսնում եք, դրանից հետո փաստորեն ամբողջ ես չեմ քնի։ Երեք տեսել եմ կրոնը բարձրանում է։ Չհավատացի, այսօր այսքան տեղ եկել է, շնչակը դուրտին մեկ ինչ վիճակ է։ Չգիտեմ, էլ տուն կհասնեմ, թե չէ, որ տենամ իրոք կրանն աշխատում է։ Հիմա ուրախ եմ։ Որ գնամ այն կնոջը, ես չգիտեմ աղջիկ երկինի շնորհակալություն հայտնեմ, կարող եմ մեռնեմ, չհասցնեմ էլ ասել։ Շնորհակալություն մաքուր կլինի այստեղ։ Մենք շատ ուրախ ենք, դե ես ամեն առավոտ գնում եմ, դակումենտներն եմ տանում Նուբարաշինի քրեակատարողական, Վարդաշին քրեակատարողական, այս հոտից ոնց ասած վազելով եմ ամսում, ճիշտը որ ասեմ, ինչա որ բան չեղն ենք։ Իմացաք որ քինարական կազմակերպություն շահել է, մոտորերս գականի, կանի, տարիներ ասում եմ, ոչ դեռ չեն գալիս, ոչ դեռ չեն տակերկերվում, ես մարդիկ եմ մենակ զբաղվում, քեզ մարդկանց ֆունկցիայի մեջ չա դառնում։ Ես ենթադրում եմ, որ այո, քաղաքը եւ համայնքը ունի ղեկավարներ։ Ես մազիկ քաղաքապետարան հաշվում եմ։ Եթե դա նաեւ քաղաքացիներն են շնչում, ուրեմն դա դառնում է ձեր իրավասությունների ներքո եւ իհարկե քաղաքապետարանի։ Սա անհնար է այստեղ կանգնել եւ որևէ մեկին պաշտպանել ուղղակի։ Հա, որպես տարածք համարվում է ոչ Վարչական շրջանի տարածքն է։ Բնակիչները ինչ կապ ունեն քրեակատարողական տարածքն է։ Հասկանում եմ, բայց բնակիչները ինչ մեղավոր են ախր։ Այդպես ստացվում է, որ մենք ելենք այս պահին պատի։ Պատասխան տվողը։ Պատասխան տվողը ով ասի։ Քրեական հիմնարկություն։ Քրեական վարչի։ Պատասխան տվողը։ Իրան նախկինում ծնվելա, գոյովա գծելա, եղելա, նորմալ գործելա, տարիների ընթացքում պայքարելա, առաջացել է այս խնդիրը։ Մենք այսօր ինչով հնարավոր է մենք քաղաքային իշխանություններ, ովքեր մեր արչեվ ծառացած առաջացած այդ խնդիրները լուծեն եւ մեզ համար քիչ թե շատ բարվոք կյանքի պայմաններ ապահովեն։ Խնդիրները շատ են, մի օրում չի կարելի լավը խնդիրը։ Ինա մի օրում արեցիք պաստորը։ Դա էստեղա։ Ինան ասեմ, դերի ընդհանրապես իրենք ոչ մի մեղավորություն չունեն, բայց ընդհանրապես ոչ բուջե ունեն, ոչ մնացած մեկը մեկի վրա է կցու, ոչ ու բան չի անում, հիմիկվածությամբ էլ այս մարդիկ տուպիկ է առաջ են կանում։ Դե պատասխան են տալիս ընդրողի իշխանությունը։ Եթե քաղաքավարների վարչում ես գործը առաջ չլներ, ես կամ բարձրություն չէ լինի,